Հետո որ արդեն Շուշիի ազատագրումը սկսվեց Շուշիի, այդ ժամանակ արդեն հիմնականում ջոկատներն էին մասնակցում։ Հիմնականում։ Մենք երբ որ ազատագրեցինք Շուշին, մենք ստիպված էինք, որովհետև Շուշիում այնտեղ գրադները տեղակայված էին, ուրեմն հրթիռակոծվում էր ամեն օր Ստեփանակերտը, բարձունքից ճանապարհներն էր փակ, եւ այդ օպերացիան հոյակապ ձևով կազմակերպված էր։ Այդ օպերացիան անվանվեց Հարսանիք լեռներում։ Պատրաստված էր, ջոկատները մեր տարբեր տեղերից մտան, ու Շուշին ազատագրվեց։ 20 թվականին, 2020 թվականին նույն ձևով էլ իրանք են գրավել, նույն սցենարով։ Շուշին ազատագրելուց հետո արդեն զարկ տվեց բանակի զարգացմանը։